Վանաձորյան օրերի 2015 թվականի վերջին թողարկումն է եթերում։ Բարև ձեզ։ Այսօր կներկայացնենք Մարտկենտրոնի անցնող տարվա վերջին շաբաթվա իրադարձությունները, կամփոփենք նաև որոշ ոլորտների տարեկան արդյունքները։ Եվ այսպես Վանաձորում բաշխվում են նոյեմբերի 12-ի քամու ավերածությունների հետևանքները վերացնելու նպատակով հատկացված գումարները։ Մանրամասները տեսանյութում։ Հերացու 12 կոտորակ 1 հասեի բնակչուհի Կարինե Հովասոփյանը նոյեմբերի 12-ի ուժեղ քամիների ավերիչ հետևանքները իր տան վրա հայտնաբերել էր նույն օրը երեկոյան աշխատանքից վերադառնալիս։ Կնոջ խոսքով մոտ 15 թիթեղ պոկվելով տանիքից գետնին փշրվել էր, վնասվել էր ջրատարը, խոհանոցի տանիքը։ Աշխատանքից վերադարձա տեսաբակում լրիվ շիֆրերը թափված են, կոտրված թափված են ու տանիքը դեմից լրիվ բաց էր։ Կուխնյայի հատվածները ղել էս դեմը, այսինքն տանիքի կեսի չափով ոնց որ շիֆրերը թափվել էր։ Տիկին Կարինեի բնակարանը, սակայն, միակը ու բարեբախտաբար ամենից տուժածը չէր մեր այցելածների թվում։ Ինչ է պետք համու պատճառած վնասները վերացնելու համար կառավարության կողմից հատկացվել էր 29.481.000 դրամ համայնքապատկան կառույցների և ևս 45.927.000 դրամ բազմաբնակարան շենքերի ու առանձնատների տանիքների համար։ Իսկ քամիների հաջորդ օրն արդեն քաղաքապետարանի համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի ղեկավարի գլխավորությամբ ձևավորվել էր հանձնաժողով իրավիճակի գնահատման, հետո նաև հատկացված գումարի բաշխման համար։ Պայմանավորվել ենք համատրության հետ, որ մի շերտ ամբողջությամբ ավարտվի, իսկ այն արդեն հանած թիթեղները թեկուզ պահեստավորեն, որպեսզի հետագա վնասները կատարեն։ Այսինքն ստուգումները պիտի կատարվի հիմնականում, թե ինչ կան դրամ ենք տվել և դրա դիմաց ինչ է կատարվել։ Հանձնաժողովի նորերը անց քաղաքապետի առաջարկով միացավ ավականույի 3 անդամ։ Ուսումնասիրություններն անցկացվեցին համատիրությունների եւ անհատ քաղաքացիների ներկայացրած դիմումների եւ գիծ փաստաթղթերի համաձայն։ Վանաձորի համայնքապետը բազմամարիտներով նշել էր, որ գործընթացը խստագույնս վերահսկվելու է գումարները նպատակային օգտագործելու համար, շեշտը դնելով առավել թիրախային ու սոցիալապես անապահով ընտանիքներին աջակցություն տրամադրելու վրա։ Այլևս դիմումներ գրելու կարիք չկա, որովհետեւ գումարը արդեն սպառված է։ Այսինքն ինչ կան, որ մեզ դիմել են, 100-ից ավել դիմել էին, մեր ուսումնասիրության արդյունքում 80-ին մոտ առանձնատների բնակիչներ կստանան դրամական փոխհատուցում, կա որ հենց այնպես գրել են, եթե հնարավոր լինի ինչ-որ դրամ ստանան, 80-ին մոտ կստանան, իսկ մնացածներն արդեն ուշացել են։ Աջակցություն ստանալու ակնկալիքով քաղաքապետարան դիմել էր 100-ից ավելի ընտանիք, մոտ 2 տասնյակն էլ հանձնաժողովի աշխատանքների ընթացքում էր խնդիր բարձրացրել։ Նրանց եւ 86 առանձնատների բնակիչների հատկացվել է գումար ոչ միայն թիթեղների համար, այլ նաեւ դրանց տեղադրման, նշեց Գրիշա Պարավյանը։ Տրամադրվել է 1791 ազբոշիֆր, ազբոհերձակարեր գնելու գումարներ առանձնատներին եւ տեղադրելու։ Փոխհաղորդակապետ Նորիկ Սարդարյանի խոսքով կոմունալ ոլորտի բոլոր խնդիրները վերացվել են, թեքված կամ ընկած էլեկտրասյուները կանգնեցվել են, մալուխները փոխվել։ Ընկածություններ կային, թեքվածություններ կային, բոլորը վերված են նորմալ տեսքի, բաները, մալուխները փոխված են, լամպերից մի քանիսն են մնացել ընդամենը։ Հիմնականում գործերն ավարտական փուլում են։ Համատիրությունների հիմնական մասը պահանջվող նորոգումները կատարել է վաղուց, սակայն դեռևս կան առանձնատների ու տնակների այնպիսի բնակիչներ, ովքեր կամ գումարի բացակայության կամ էլ տանիքի առատյան պատճառով քայլեր չեն ձեռնարկում։ Խոսելով գումարային մասից, նշենք, որ մինչ բյուջետային տարվա ավարտը, այն է 2015 թվականի դեկտեմբերի 25-ը, կամ ուստուժած բոլոր քաղաքացիների փոխհատուցման համար նախատեսված գումարը փոխանցվել է վերջիններիս հաշվե համարներին։ Մեր բնակիչները ստանում են առանձնատան բնակվող մեր վանաձորցիները ստանում են այդ գումարը և կոչ եմ անում անպայման տանիքի վրա, տանիքի նորոգման համար օգտագործեն այդ գումարները։ Հեմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Արեն Աղավելյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորի քաղաքապետարանում օրերս տեղի է ունեցել ավականու տարեվերջյան նիստը, որի ընթացքում քննարկվել է ավտոկայանատեղիների համար տուրք սահմանելու մասին առաջարկը։ Փոխվել են նաև հեղուկ վառելիքի և աղբանության վարձավճարների չափը։ Որոշումների մասին պատմում է առաջարկվող տեսանյութը։ Վանաձորի ավականու տարեվերջյան նիստին ավականու 21 անդամներից ներկա էր 13-ը։ Նիստի օրակարգը հագեցած էր։ Օրակարգային 9 հարցից առաջինը Վանաձոր համայնքի 2016 թվականի տեղական տուրքերի և վճարների դրույքի չափերը սահմանելու մասին էր։ Տուրքերից առանձնացված և առանձին քվեարկության տրվեց ավտոկայանատեղիների համար վարձավճար սահմանելու մասին, այսպես ասաց Կարմիր նշագծերի նախագիծը, որը նախանդիպեց ավականու որոշ անդամների դժգոհությանը, ապա երկար քննարկումներից հետո 10 կողմ ձայնով օրակարգից հանվեց։ Հայաստանի ոչ մի համայնքում դեռ ավտոկայանատեղերի տուրք սահմանված չէ, բացի Երևանից, որը կարգավորվում է առանձին օրենքով։ Ես կծում եմ, որ ասենք առանց դա մեր Վանաձորը չեմպիոնա Թուրքերի բարձր գներով։ Քանի տարի է, ես ասում եմ, ծխախոտի տուրք, խմիչքի տուրք, տաքսիների տուրք ամենաբարձրն է Հայաստանում, ասում եմ, միջացնենք, չենք կարող, մենք նոր տուրք ենք մտցնում։
հարցը դա չի զրուականացնենք, թե ինչ կարմիր գծերի օրենք, որ ասում ենք, ոչ միտեղ դրա չի կարմիր գծերի օրենք։ Եթե զրուենք սահման, նախադեպալինը մեր ընտանի կենդանիները վերաբերյալ որացրած չէ, մենք սահմանը մեր ուտակ չի գործը, ընտանի կենդանիները վերաբերյալ դուրս սահմանեցինք, չհավաքագրվեց այդ գումարը։ Հաջորդ կետը վերաբերում էր աղբահանության կազմակերպման ու ծառայության դիմաց կանձվող վարձավճարի ավելացման առաջարկին։ Համայնքի ղեկավարը նշեց, որ տարիներ շարունակ քաղաքի բյուջեից կենցաղային աղբահանության համար հատկացվել է 50 միլիոն դրամ դոտացիա, սակայն նվազագույն աշխատավարձի շեմի բարձրանալուց, մանկապարտեզների համար գնվող սննդամթերքի թանկանալուց հետո քաղաքապետարանն այլևս ի վիճակի չէ այդ գումարը տրամադրել։ Ուստի վարձավճարի 150 դրամից 200 դրամի բարձրացումն անխուսափելի է, իսկ արդեն տնտեսված գումարով էլ նախատեսվում է տեխնիկա գնել, նշեց քաղաքապետը։ Հաշվարկային է 50 միլիոն դրամա, 50 միլիոնից եվս 10 միլիոն կտրամադրվի աղբարգերների ձեր բերմանը և մնացարձը արդեն կտրամադրվի ձեխնիկայի ձեր բերմանը։ Քվեարկության վերջում 11 կողմ, 2 ձեռնպահ և 1 դեմ ձայների հաշվարկով առաջարկն ընդունվեց։ Ավականունիստի ընթացքում փոփոխության ենթարկվեց նաև հեղուկ վառելիքի և խտացված գազի տուրքը, նախկին 220 000 դրամից դառնալով տարեկան 200 000 դրամ բենզինի և 240 000 դրամ գազի համար։ Ավականու ձայների մեծամասնությամբ ընտանի կենդանիների տուրք նշանակվեց 0 դրամ։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորի տարածքային զբաղվածության կենտրոնն ամփոփել է տարվա ընթացքում իրականացրած ծրագրերն ու դրանց արդյունավետությունը, ինչ ուղղություններով են տարվել աշխատանքները և քանի մարդ է աշխատանք գտել հաջորդիվ։ Ըստ էության, ես համարում եմ, որ 2015 թվականին մեր աշխատանքները հաջողվեցին ծրագրերի իրականացման առումով և գտնում ենք, որ 2016 թվականին ավելի ակտիվորեն աշխատենք այս ծրագրերի շրջանակներում։ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնում տարին արդյունավետ է եղել, ինչպես նշեց կենտրոնի տնօրեն Արա Առաքելյանը, տարեսկզբից իրականացվել է 12 ծրագիր, որոնցում ընդգրկվել է 384 քաղաքացի։ Ծրագրային պլանն այսպիսով 100%-ով կատարվել է։ Մասնավորապես շատ ակտիվ գործունեություն ծավալեցինք Գուգարքի տարածաշրջանի համայնքներում, 7 համայնքում հող օգտագործողների հետ իրականացեցինք սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսություններին աջակցության ծրագիրը։ Այդ ծրագրի շրջանակներում մենք պլանավորել էինք, որ ծրագրում կընդգրկվեն 65 աշխատանք փնտրողներ, սակայն իրականացեցինք 83 աշխատանք փնտրողների համար։ Ծրագրի արդյունքներից գոհ են եղել և իրենք, և աշխատաշուկայում անմրցունակային հող օգտագործողները, ովքեր սեփական հողակտորը մշակելու դիմաց աշխատավարձ էին ստացել։ Արդյունքում որոշվել է 2016 թվականին արդեն ընդլայնել և մասնակիցների թիվը, և համայնքների ընդգրկվածությունը։ Հաջորդ հաջողված ծրագիրը մասնագիտական ուսուցման ծրագիրն էր, որի ընթացքում ձեռք բերած գիտելիքների ու հմտությունների շնորհիվ ծրագրին մասնակցած 40 անձանց կեսից ավելին այժմ աշխատանք ունի։ Արա Առաքելյանի հավաստմամբ հաջողված էր նաև աշխատավարձի փոխհատուցման ծրագիրը։ Բավականին արդյունավետ էր, որ եթե գործատուն աշխատանքի է տեղավորում աշխատաշուկայում անմրցունակ քաղաքացու, ապա զբաղվածության տարածքային կենտրոնը ուրեմն գործատուի կողմից սահմանված աշխատավարձի կեսը փոխհատուցում է 6 ամիս տևողությամբ։ Այս ծրագրի մեջ մենք ներգրավեցինք 30 աշխատաշուկայում անմրցունակ քաղաքացիների։ Այս ծրագրով էլ միանվագ փոխհատուցվեց 23 անձանց աշխատանքի հարմարեցման և ևս 4 հոգու տրանսպորտի և բնակարանի վարձի ծախսը 200 000 դրամի չափով։ Վերանշյալ անձանց թվում են օրինակային մանկավարժները, որոնք ուղղորդվել են գյուղական համայնքների դպրոցներ դասավանդելու, իսկ նրանց համար, ովքեր ունեն մասնագիտություն և որակավորում, սակայն դեռևս չունեն ստաժ, Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնն առաջարկել է աշխատանքային պրակտիկայի ծրագիրը։ Վերջինիս մասնակցել է 16-ից 19 տարեկան խմբի 21 ներկայացուցիչ, նրանց 70%-ը աշխատանքի է տեղավորվել նույն գործատուների մոտ։ Սեփական բիզնեսը հիմնել ցանկացողներին էլ գումար է տրամադրվել համապատասխան գույքի ու սարքավորումների ձեռքբերման և տարածքի վարձակալության համար, իսկ աշխատաշուկայի պահանջները շարունակվում են մնալ թեթև արդյունաբերության ու սպասարկման ոլորտի աշխատանքները, նշում է Առաքելյանը։ Խորհրդություն, սպասարկման ոլորտ, վարձավիրություն, չգիտեմ, մեքենաների տեխնիկական սպասարկում, բժիշկներ, գյուղական համայնքներում ուսուցիչներ, մենք պարբերաբար գյուղական համայնքների դպրոցներից ստանում ենք ուսուցիչներ, թափուր աշխատատեղեր, որոնք դժվար են լրացվում իրենց համայնքներից։ Աշխատանք փնտրելու ճանապարհին զբաղվածության կենտրոն տարվա ամբողջ ընթացքում դիմել է 5672 մարդ, որոնց 65-ից 70%-ը իգական սեռի ներկայացուցիչներ են։ Աշխատանքի տեղավորվել է 572 քաղաքացի։
Աշխատանքի տևողման ցուցանիշը նախորդ տարվա համաձայնությամբ աճել է մոտավորապես 20%, բայց միաժամանակ ուզում եմ հայտնել, որ աշխատանք փնտրողների և գործազուրկների թիվը նույնպես աճել գրանցվել մոտավորապես 30%. Պետրուխ նվազել է բարձրագույն կրթությամբ դիմողների թիվը։ Երևույթը Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրենը մեկնաբանեց վերջիններիս աշխատաշուկայում առավել ակտիվությամբ, հատկապես երիտասարդության շրջանում։ Վերջում Արար Առաքելյանը խորհուրդ տվեց շարունակել նույն ոգով։ Մեր հեռուստադիտողներին էլ հղեց ամանորյա բարեմաղթանքներ։ Նաև օգտվելու առիթից ես ուզում եմ շնորհավորել մեր համակարգացների և մեր ընդհանրապես ժողովրդի ամանորը և սուրբ ծննդը։ Ցանկանում եմ, որպես 2016 թվականը լինի խաղաղության, ընտանեկան երջանկության և առողջության, հաջողությունների և արդյունավետ աշխատանքի տարի։ Տեղի է ունեցել 2015 թվականի լավագույն մարզիկ մարզուհիների և նրանց մարզիչների պարգևատրման հանդիսավոր արարողությունը։ Հանրապետության 4-րդ տարին անընդմեջ լավագույն մարզական քաղաքն ստարժանվույն մեծարել է իր չեմպիոններին։ Վանաձորի Էդվարդ Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցում անցկացվեց արդեն ընտրված 10 լավագույն մարզիկների և նրանց մարզիչների պարգևատրման արարողությունը։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը շնորհավորեց բոլոր մարզիկներին, սպորտային բնագավառում հաջողություններ գրանցելու կապակցությամբ։ Սամվել Դարփինյանը նաև շնորհակալություն հայտնեց մարզիկներին ու մարզիչներին ևս մեկ անգամ Վանաձորի անունը բարձր պահելու համար։ 2015 թվականը նույնպես մոտեցավ իր ավարտին, սակայն Պալինին հետ բերեց մեր վանաձորյան սպորտին նոր համբավ, նոր չեմպիոններ, նոր փոխ չեմպիոններ, որոնք իրենց մարզական ավանդը ներդնելով կարողացան թե հայկական սպորտին, թե համաշխարհային սպորտին ապացուցել, որ Վանաձորը նաև սպորտի քաղաք է։ Միջոցառման ընթացքում հանդիսատեսին տեսաֆիլմի միջոցով ցուցադրվեց Վանաձոր քաղաքի սպորտային ձեռքբերումները։ 10 երիտասարդ և 3 պատանի լավագույն մարզիկներ պարգևատրվեցին պատվոգրերով և դրամական պարգևներով, իսկ 10 լավագույններից առաջին տեղ գրաված Տիգրան Կիրակոսյանը քաղաքապետարանի կողմից նվեր ստացավ նաև բնակարան։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը վանաձորցի մարզիկների այս տարվա ձեռքբերումներից գոհ է։ Ունեցանք բազմաթիվ հաջողություններ և համահայկական խաղերում և մասսայական միջոցառումները գնահատվեց սպորտնախարարության կողմից և լավ գնահատականի արժանացանք և քաղաքապետարանի և մարզպետարանի կողմից։ Մի անգամ ևս ուզում եմ շնորհավորել մեր մարզաշխարհին, ցանկանալ 2016 թվականին նորանոր հաջողություններ և թող ինչու՞ չէ օլիմպիական տարի է, ես հուսով եմ, որ վանաձորցիներից ունենք հույսեր, որ կդգրկվեն նաև օլիմպիական մրցումներին մասնակցելու համար։ Քրախուսման արժանացավ նաև տարվա լավագույն մարզիչը, լավագույն սպորտային արդյունքներ ցուցաբերած վետերանը, հաշմանդամություն ունեցող մարզիկը, լավագույն թիմն ու մարզական կազմակերպությունը։ 2015 թվականի տարվա լավագույն մարզիչ ճանաչվեց Աղասի Գալստյանը, տարվա լավագույն մարզական կազմակերպություն ճանաչվեց ՕՀՄՄԴ Գագիկ Ղազարյան մարզական ակումբը, լավագույն թիմ ճանաչվեց Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն Համալիր մարզադպրոցի հանդբոլի թիմը, լավագույն հաշմանդամություն ունեցող մարզիկ ճանաչվեց Սենիկ Սերոփյանը, ով վերջերս հունա Հռոմեական ըմբշամարտի Եվրոպայի առաջնություն գրավել է 2-րդ տեղը։ Իդեպ, Սենիկ Սերոփյանը արժանացել է նաև միջազգային սպորտի վարպետի կոչմանը։ Շատ հաճելի է, որ արած աշխատանքը գնահատվում է։ Իրոք քրտնաջան աշխատանք ենք տանում, որպեսզի հասնենք հաջողությունների։ 14 անգամ աշխարհի չեմպիոն եմ դարձել, դա իհարկե դա հեշտությամբ չի տրվում, այսօր կան, որ ասենք օլիմպիական խաղերի չեմպիոններ են լինում, գալիս են նույն ձևի, պարտվում են, ասենք ժամանակին իրանք չեմպիոններ են լինում, բայց վետերանների ժամանակ ասենք այն մարզավիճակը չի լինում, ինչ որ ջահել ժամանակներում է լինում։ Հույս ունենանք, որ օլիմպիական վարկանիշին մոտ այս տարի արդյունք կցուցաբերեմ և ավելի լավ կլինի, հաջորդ տարին կանցնի։ Վերջում, թե մարզիկները, թե մարզիչները և թե պաշտոնյաները հույս հայտնեցին, որ 2016 թվականին Վանաձորից նույնպես մարզիկներ ընդգրկված կլինեն Հայաստանի օլիմպիական հավաքականում։ Պաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Շարունակում ենք թողարկումը, որքան է եղել համայնքային բյուջեն և ինչ ուղություններով է ծախսվել այդ գումարը։ Հաղորդման առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիտել Վանաձորի քաղաքապետարանի ֆինանսական բաժնի մասին պատմող տեսանյութը։
Վանաձորի քաղաքապետարանի ֆինանսական բաժնի աշխատանքը սկսում է բյուջեն կազմելուց, նախ կազմվում է նախագիծը, ապա հաստատվում է, կատարվում, ընթացքում վերահսկվում է, հետո էլ հաշվետվություններ են հաստատվում ավականն ու կողմից։ Բաժնի գործունեության հիմնական մասերի մասին մանրակրկիտ պատմում է բաժնի պետի տեղակալ Լավակ Ավագյանը։ Այս տարվա բյուջեն այն մասով, որը մենք նախատեսել էինք կատարելու, լրիվ կատարվում է եւ բարեհաջող ձեւով էլ կատարվում է։ Գնումները, ծախսերն ու եկամուտները եւս ուղակի թե անուղակի անցնում են այս բաժնի տիրույթով։ Սկսենք եկամուտներից։ Վանաձոր համայնքի բյուջեն այս տարի կազմել է 2 միլիարդ 287 միլիոն 598 հազար դրամ, որը գոյացել է սեփական եկամուտների հավաքագրումից, պետության կողմից տեղական ինքնակառավարման մարմիններին պատվիրակած լիազորություններից, պաշտոնական դրամաշնորներից, վարչական եւ ֆոնդային բյուջեի եկամուտներից։ Իսկ ծախսերի մեջ մտնում են պարտադիր, կամավոր եւ պատվիրակված լիազորությունները, ինչպես նաեւ հատկացումը համայնքի պահուսային ֆոնդին։ Նշվածներն իհարկե բազմաթիվ ենթակետեր ունեն, օրինակ պարտադիր լիազորությունների մեջ են մտնում պահպանման ծախսերը։ Դրանք իրենցից ներկայացնում են աշխատակազմի, ենթակայության կառույցների ծախսերը, քաղաքային տնտեսության պահպանությունը, կենցաղային աղբահանության, շրջակա միջավայրի պահպանության, գետերի մաքրման, փողոցների նշագծման, ճանապարհային նշանների եւ լուսաֆորների, ինչպես նաեւ ընթացիկ նորոգումների հետ կապված ծախսերը։ Շղթան ամբողջությամբ թվելու համար չափազանց երկար է եւ յուրաքանչյուր քաղաքացի վերջին իսողակների գործունեության մասին ունի իր սեփական կարծիքը, սակայն պաշտոնական տվյալներով համայնքի բյուջեն հազիվ է բավարարում քաղաքի միայն հիմնական կարիքներին։ Թեև դեկտեմբերի առաջին երկու շաբաթների մակարդակով ցուցանիշները բավականին բարձր են, ծախսերն ի տարբերություն ակնկալվող եկամուտներից այս տարի ավելին են եղել։ Ասել է, թե խնդիրները շատացել են, Ավագ Ավագյանը պարզաբանում է։ Մեր ենթակայության հիմնարկների հոակների մասին է խոսքը, հոակների աշխատավարձի վճարման վերաբերյալ, որը դեկտեմբեր ամսին մի փոքր թերացումով կատարվի, պատճառն էլ այն է, որ դոտացիային ժամանակ այլ դոտացիայի ուրեմն պարագայում չեն հատկացրել մինիմում աշխատավարձի 5000 բարձրացումների հետևանքով առաջացած ուրեմն պակասորդ։ Պարզ ասեմ, մեր հնարավորությունները այդքան շատ չեն, բայց կարողանում ենք ահագին բան անել։ Եվ այսօր կանգնել ենք մի ուրիշ բանի, ուրեմն խնդրի առաջ, ունենք փողոցային լուսավորություն, բայց նրա ուրեմն հոսանքի թանկացման պատճառով չենք կարողանում վճարել այդ գումարները, բանը էլի վճարում ենք, բայց ավելի լավ կլինի, որ ձեր ասած ավելի շատ լուսատուներ աշխատեն, ավելի շատ կարողանանք այդ վճարումները կատարել։ Այսպիսով տարին ամփոփվում է առաջնահերթությունների շարքում, թողնելով կենցաղային աղբանության համար գույքի ձեռքբերման և պատճառ ճմագարդակով կազմակերպման համար։ Պարտքերն ու հիմնախնդիրներն էլ բերդարձած մնում են հաջորդ տարվա բյուջեի վրա։ Նշենք նաև, որ 2016 թվականի բյուջեն հաստատվեց նույն թվականի դեկտեմբերի 23-ին ավականու նիստի ժամանակ։ Հերմինե Յավերյան, Արայն Աղավելյան, Վանաձորյան օրեր։ Որոնք են եղել անցնող տարվա ամենատարածված անունները, ինչպիսին է եղել ծնունդների, մահերի, ամուսնությունների ու ամուսնալուծությունների ցուցանիշը Վանաձորում եւ Գուգարքի տարածաշրջանում, քաղաքացիական կազմակերպության ակտերի գրանցման բաժանմունքի տվյալների ու դժվարությունների մասին։ Նարե, Արեն, Ալեքս 2015 թվականի ընթացքում ծնված բալիկներին կնքել են հենց այս անուններով։ Վանաձորի քաղաքացիական կացության ակտերի գրանցման բաժանմունքի ղեկավարը նշում է, որ վերջին շրջանում տարօրինակ ու հնաոճ անուններ գրեթե չեն հանդիպում։ Իրենք էլ իրենց հերթին, նրանց ովքեր երեխային անվանակոչելու են գալիս, խորհուրդ են տալիս ծերծ մնալ այդ երևույթից, քանի որ անվան փոփոխությունները այնուամենայնիվ լինում են 1 կամ մի քանի տարի անց։ Իհարկե, այդպես էլ է լինում, չափահաս դառնալուց հետո գալիս են խնդրում, որ խնդրում են կանոնս փոխել, քանի որ փաստաթղթում նշված անունով ինչ չեն դիմում, դիմում են այնպես, ինչպես ժամանակին ծնողներս ցանկանում էին, բայց չստացվեց։ Հասմիկ Այվազյանի խոսքով ավանդական հայկական անունները թե աղջիկների եւ թե տղաների անուններում շարունակում են գերակշռել։ Այսպիսով 2015 թվականի դեկտեմբերի 25-ի դրությամբ Վանաձորի քաղաքացիական կացության ակտերի գրանցման բաժանմունքում գրանցվել է 1388 ծնունդ, 1321 մահ, 661 ամուսնություն եւ 196 ամուսնալուծություն։ Բաժնի պետ Հասմիկ Այվազյանն այս թվերը համեմատեց 2014 թվականի ցուցանիշների հետ։ Գրանցվել էր 1584 ծնունդ, 1346 մահ, 807 ամուսնություն եւ 270 ամուսնալուծություն։ Վերլուծությունների համար մեկ այլ առիթով կդիմենք նաեւ վիճակագրական ծառայությանը, սակայն տեղում փորձեցինք տեղեկանալ նաեւ բաժնի խնդիրներին։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման Վանաձորի բաժնում ունենք 2 մասնակետ, բաժնի պետ եւ 2 մասնակետ, որը խիստ անհամապատասխան է բաժնի գործառույթների ծավալին եւ բաժնի կողմից սպասարկվող ազգաբնակչության քանակին, որ 3-րդ տարին է արդեն այդ հարցը մեր կողմից բարձացվում է,
հրդարադատության նախարարություն ենք դիմում, խնդրելով մեկ ևս մասնագետի հաստիք հատկացնել, քանի որ այդ պակասի պատճառով անընդհատ ունենում ենք խնդիրներ, ունենում ենք քաղաքացիների հերթեր և քաղաքացիներին և պետական մարմիններին տրվող պատասխանների ուշացման դեպքեր։ Սակայն առայժմ անարդյունք, ուղղակի մեկ անգամ ևս այս մասին շատ եմ խոսել, ուզենայի մեր քաղաքացիների ներողամտությունը այցել, օգտվելով առիթից շնորհավորել բոլորի ամանորը և ցանկանայի, որ մեր բաժնի գործարույթների մի մասը, մասնավորապես ծննդի և ամուսնության պահով ավելանար։ Օրերս բարեգործական ցուցահանդեսեր կազմակերպել Վանաձորի քաղաքապետարանում, որի հասույթը պետք է ուղղվեր քաղաքի 5 անապահով ընտանիքների աջակցմանը։ Նախաձեռնության անդամները խոսել են ակնկալիքներից ու մասնագիտների ակտիվությունից։ Օրերս օգնենք իրար նախաձեռնության անդամների կողմից Վանաձորի քաղաքապետարանի ավականունից դեպի դահլիճում կազմակերպվել էր բարեգործական տոնավաճառ, որի հասույթը ամբողջությամբ պետք է ուղղվի անապահով 5 ընտանիքների աջակցությանը։ Այս նախաձեռնությունը միտված է օգնել կարիքավոր ընտանիքներին, մասնավորապես Վանաձորի տնակային ավաններում բնակվող ընտանիքներին և ովքեր ունեն հաշմանդամություն ունեցող երեխաներ։ Մեր նախաձեռնությունն ունի 3 փուլ, օգնում են հայտնիները, արդեն օգնել են, լուծում ենք վառելափայտի խնդիրը, սննդի խնդիրը և հագուստեղենի խնդիրը։ Ցուցահանդես վաճառքին ներկայացված էին հիմնականում ձեռագործ աշխատանքներ, անվանի արվեստագետների կտավներ, գործվածքներ ու զարդեր։ Օգնենք իրար նախաձեռնության հեղինակը խոսեց այցելուների ակտիվությունից ու վաճառքի հաջողություններից։ Ակտիվությունը անկեղծ պիտի ասեմ, այնինչ ես սպասում էի, որովհետև հույս ունեի, որ եթե բարեգործական է, որ եթե անապահովների համար է, ավելի ակտիվ պիտի լինեն։ Ցավոք սրտի այդ ակտիվությունը չեղավ այսօր, բայց այն մարդիկ, ովքեր եկել են, նորմալ հանգանակություն են արել և պիտի որ մի քիչ գումար հավաքվի, որպեսզի այդ ծննդի հարցը 5 ընտանիքների լուծենք։ Նմանատիպ նախաձեռնությունները ես հասկանում եմ, որ մեր համայնքում մարդաշատ չեն լինում, բայց անկախ ամեն ինչից մեր հասարակության մեջ կան երիտասարդներ, որոնք անհատական նախաձեռնությամբ հանդես են գալիս և փորձում են սառույցը տեղից շարժել։ Պետք է ողջունել նմանատիպ նախաձեռնություններ և անկախ ամեն ինչից փորձել հնարավորինս մասնակցություն ունենալ։ Առաջնորդվելով կարիքավոր ընտանիքներին աջակցելու մեծ ցանկությամբ նախաձեռնության անդամները կարևորեցին յուրաքանչյուր քաղաքացու մասնակցությունը բարեգործական ակցիային։ Մարգարիտ Ակոզինյանը վերջում նշեց, որ կտավները վաճառքի են հանվել նաև էլեկտրոնային եղանակով։ Ուսիցանկացողները կարող են մինչև դեկտեմբերի 25-ը անհատական նամակ ուղարկել իրեն և ձեռք բերել դրանք։ Հերմինե Յավերյան, Մհեր Հադևոսյան, Վանաձորյան օրեր։ Այս տարի լրացել է հնագետ, լեզվաբան, շումերագետ, Վանաձորի լորի փամբակ երկրագիտական թանգարանի հիմնադիր Եղիա Մոմջյանի ծննդյան 110-ամյակը, ինչի կապակցությամբ հուշագհար է դրվել Խորենացի փողոցի 10-րդ շենքի պատին։ Միջոցառման մասնակիցներն ու աջակից կառույցների ներկայացուցիչները խոսել են անվանի հնագետի վաստակի մասին։ Եթե փրկվում է ցեղասպանությունից և Սիրիայում լեգալոն եմ ապրում, այնտեղ անցնում եմ Ֆրանսիա, Լիոն քաղաքում տեսնում եմ մի թանգարան, Ժակ դ. Մոմջյանի թանգարան։ Մոմջյանը կողմնորոշվում է, որ ինքը պետք է գա Հայաստան, Հայաստանում կազմակերպի թանգարան, հասկանալով, որ թանգարանը դա գիտակրթական մշակութային հզոր, ուրեմն օջախ է, մարդը արտասահմանից գալիս է Հայաստան, որպեսզի ծառայի ժողովրդին։ Ամանորյա տոնային ընդառաջ Վանաձորի համայնքապետը մշակույթի և կրթության բաժնի ղեկավարի ուղեկցությամբ շրջայցեր է կատարել քաղաքի մի շարք մանկապարտեզներում։ Նպատակն այս անգամ ոչ միայն սաների պատրաստվածության մակարդակին ծանոթանալն էր, այլ նաև տոնական անակնկալներ մատուցելը։ Շնիկը, Փիսիկն ու փոստատար Պեչկինը կկազմակերպեին միջոցառումը, հյուրերն արդեն իրենց տեղերում էին։ Վանաձորի 5-րդ նախադպրոցական ուսումնական հաստատության սաները սրտի թրթիրով էին սպասում հյուրերի, ծնողների ու հատկապես զմեր պապի այցին։ Նրանք վերջիններիս համար բազմաթիվ անակնկալներ էին պատրաստել՝ տատերականացված բեմականացում, հեքիաթների հերոսներ, երգ ու պար, ամեն ինչ նախատոնական բարձր տրամադրության համար։ Խորհրդանիշն եմ, կապիկի և շնորհավորում եմ ձեր նոր տարին և սուրբ ծնունդը։
միջոցառման ամբողջ ընթացքում եւ հետո բոլորը հնչեցնում էին շնորհավորանքներ եւ բարեմաղթանքներ, համայնքի ղեկավարը եւս միացավ այդ մաղթանքներին։ Ձեր հանդեսը եւ դրա համար ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ եւ նույն ժամանակ ուզում եմ շնորհավորել գալիք նոր տարին սուրբ ծնունդը եւ ուզում եմ որ 2016 թվականին ձեր բոլորի ընտանիքներում միայն առողջություն, երջանկություն եւ շատ-շատ հաջողություններ լինի։ Սիրելի երեխաներ, 2016 թվականը բոլորիդ համար ուրախ եւ անգասաբեր տարի լինի։ Սիրելի ծնողներ, դուք էլ մեր երեխաներին ինչքան հնարավոր է շատ-շատ ժպիտներ եւ ուրախություն պարգևեք։ Շնորհավոր ձեր բոլորի նոր տարին, սուրբ ծնունդը եւ ուզում եմ որ յուրաքանչյուր տարին իր հետ բոլոր հայ օջախներին, բոլոր հայ երեխաներին ու ընտանիքներին նորանոր հաջողություններ բերի։ Շնորհակալություն եմ այսօր կոլեկտիվին, ողջ անձնակազմին իրենց նվիրական աշխատանքի համար։ Շնորհակալ եմ բոլորին։ Բարին եմ ձեզ, շնորհավոր նոր տարի եւ սուրբ ծնունդ։ Մաղթանքներից զատ Սամվել Դարփինյանն ու Ձմեր Պապը քաղցր նվերներ էին պատրաստել փոքրիկների համար, որոնք հասան իրենց հասցեատերերին։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Եվ վերջապես ամանորի գլխավոր խորհրդանիշի՝ տոնածառի մասին։ Քանի տարեկան է Հայկի հրապարակի զարդ գեղեցկուհի Եղևնին, ինչպես այն այս տարի զարդարվել եւ ինչ պայմաններում են վառվել տոնական լույսերը, թողարկման եզրափակիչ տեսանյութում։ Հայաստան Վանաձոր Հայկի հրապարակ արդեն 25 տարի է մշտադալար Եղևնին բնակվում է այստեղ։ Հանրապետության մասշտաբով միակ բնական ամանորյա Եղևնին արդեն 50 տարեկան է։ Ոչ բոլորը գիտեն մեր քաղաքի մշտական բնակչի տարիքը նրա այդտեղ բնակվելու պատմությունը։ Դեռ խորթային տարիներին Վանաձորի Հայկի հրապարակ ամանորին բնական Եղևնի էր բերվում անտառից։ 70-ականներին Կիրովականի քաղաքի օրակարգում հարց է դրվում, որ քաղաքի հարակից անտառում Եղևնիները պակասում են, եւ նպատակահարմար է, որպեսզի Եղևնի տնկվի հենց Հայկի հրապարակում։ Խորթի որոշմամբ կոմունալ տնտեսության բաժնի պետ Հենրիկ Շաբայանի գլխավորությամբ խումբը Եղևնին հրապարակ է տեղափոխում Վանաձորի Հուշարձան թաղամասի Վերևի անտառից։ Սպանվորները Եղևնու 4 կոմը փորում են արմատները ցանցապատ պարկով տեղափոխում Հայկի հրապարակ, պատմում է Սամվել Ղամբարյանը, ով այդ տարիներին Կիրովականի քաղկոմի բաժնի վարիչ էր։ Եղևնին տեղափոխում են եւ սկսում հետևել նրան, տարիներ հետո Եղևնին մեծանում է։ Հիմա վանաձորցիները արդեն տեսնում են 15 մետրանոց մոտ 50 տարեկան բնակչին, ով արդեն 25 տարի է ինչ Հայկի հրապարակի տեսքով ավելի է գեղեցկացնում, հատկապես տոնական օրերին։ 23-ին ժամը 19:00-ին հետհաշվարկով վառվեցին Վանաձորի գեղեցկուհու լույսերը, տոնական տրամադրություն եւ հրաշքների սպասում։ Այսպիսին է Հայկի հրապարակում նախատոնական կյանքը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այսպիսին էր անցնող տարին Վանաձորյան օրերի տեսախցիկի ծայս գողում, թող որ դժվարություններն ու հոգսերը մնան անցյալում, թող անմար լինի հույսի, սիրո ու ջերմության պատրույգը, ողջ առողջ իրենց սպասող ու իրենց համար աղոթք ասող մայրերին դառնան սահմանի մեր արծիվները, թող 2016 թվականին խաղաղություն, տնտեսական աճ ու բարգավաճում լինի մեր երկրում, լավագույն մաղթանքներով, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ, մինչ հանդիպում արդեն 2016 թվականին։